Մայրաքաղաք Երևանից ընդամենը 14 կիլոմետր հեռու Մասիս քաղաքի բնակիչները դժգոհում են սոցիալական վատ պայմաններից, աշխատատեղերի բացակայությունից և այս քաղաքում որևէ հեռանկար չունենալուց։ Մասիսում ապրում է մոտ 20,000 մարդ։ Այս քաղաքում կաթսախոտի արտադրությամբ զբաղվող ընկերություն, բայց տեղացիները դժգոհում են, թե աշխատատեղերը խիստ սահմանափակ են։ Ես աշխատանք չունեմ։ Ո՞նց եք ապրում Երևանից հեռու չի Մասիս քաղաքը, ո՞նց է այստեղ։ Դե գյուղ է, գյուղում եմ ես ապրում, ոչինչ, գյուղը մշակում եմ, որ ասեմ լիարժեք ոչ մի բան չկա։ Իք երբ մարդիկ հասցնում են, ապրում են այդ կամ։ Հազիվ յոլ են գնում էլի։ Ո՞նց պատի։ Ինչպես է յոլա գնում, ինչով աշխատանք ունեք։ Հա, աշխատում եմ, դիպլոմներ դեռ դպրոցը հավաքար եմ, աշխատում։ Հասցնում եք, հա։ Չէ, որտե՞ղ ենք հասցնում։ Ну, ընդհանրապես սոցիալական վիճակը շատ ցածր, շատ վատ է այստեղ, մակարդակը, կեսա մակարդակը այնքան ցածր է, որ չգիտեմ ոնց որ կյանքը այստեղ մեռած լինի։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Բայց Երևանից ընդամենը 15 կիլոմետր։ Տարբերությունը շատ մեծ է։ Ընդամենը այդ փոքր տարածությունն է, բայց տարբերությունը շատ մեծ է։ Կեսա մակարդակը խիստ ցածր է այստեղ։ Ձեր մոտավոր հաշվարկով քանի տոկոսն է, որ հացի խնդիր ունի, հա, մոտավոր։ Երևի 80%։ 80% է այդ վիճակը։ Հա, հա, հա։ Ճիշտ ասեմ, ոնց ապրում են, թե ապրել կարելի ասել։ Ոնց են ապրում, չի երևում մարդկանց վիճակը։ Ի ժողովուրդ։ Ո՞վ է ժողովրդի մարդ ու տեղ դրում, որ ժողովուրդը հարցնում եք, ժողովուրդն ո՞վ է։ Ի ժողովուրդ։ 1000 հոգի նախ գիտեմ, որ հիմի ներգրավությամբ հաց չունեն ուտելու։ Ժողովուրդը ո՞րն է։ Հիմա այս պահի տակ դու ուզում ես ինչ որ բանով ասես, թե ժողովուրդ։ Ժողովուրդ ինչ անի խեր ժողովուրդը։ Այ հիմա քաղաքական գործիչները խոսում են ընտրությունների մասին, ինչ որ աշխատություն։ Ես ոչ մեկի չեմ հավատում։ Ինչ ասեմ, լավ չէ, շատ վատ է։ Սովորական մեր նման մարդկանց վիճակը շատ վատ է։ Բնականաբար տարեստարի լավանում է վիճակը, ինչի մասը, որ աշխատատեղեր են բացվում, ասենք մարդիկ։ Որտեղ են աշխատատեղեր։ Ասենք խոսք օրինակ Ալիշան պահածոյի գործարանում։ Մասիսում։ Մասիսում, այո։ Ո՞նց է այստեղ կյանքը ընդհանրապես Մասիսում։ Մարդիկ գործ ունեն, կարող են մեն ապրեն։ Նորմալ ապրում են, էլի։ Նորմալ ասելով ի՞նչ։ Սովորական։ Ո՞ պաշտոնավորի չափով լավ չեն ապրել։ Սովորական, ամեն մեկը իր կյանքով ապրում է։ Օրինակ դուք աշխատանք ունեք, որտեղ եք աշխատում։ Էլեկտրոցանցում։ Այո։ Վճարում են ուսները հոսանքին համար։ Հա։ Կարողանում են վճարել։ Հա, լավ է, սված նորմալ է, ոչինչ։ Մարդիկ չեն կարողանում իրենց ընտանիքը պահեն։ Ինչով պահեն, 40,000-ով թե 20,000-ով։ Ինչ է կարծում, կկարգավորվի։ Եթե մտածեն ազգին, ժողովրդին, հանրապետության մասին անպայման, աշխատող արարող ստեղծող ժողովուրդ, գործատեղը ստեղծեն, աշխատատեղ։ Իսկ քան ժողովրդը լինի այդտեղ, քանի հոգի են ընդ կանած այն պատի տակ, որ աշխատեն օրվա հացի փող, որ տանեն երեխա պահեն։ Նա այն է պատի տակ։ Կանգնած ի՞նչ են անում։ Կանեն մի հոգի կա այդ լավ տղեկից, տան իրանց աշխատնի 1000 դրամ տա իրանք երեխեքին ածանեն։ Հա, հա քուրջ ջան, այդ մարդիկ են։ Այստեղ ասում ապրում ենք էլի մեր անձը ամեն մեռնողին երանի տալով։